Wortschön. Wortschön? Das ist gerade mein Instituter. Der Postkurs, das ist dann ein Moment. Angar ist old, den Schuss. Oh, was ist das? Das ist ja Wortschön, das ist wirklich Und zwar jetzt ein Mann. Sache. Denk ich das, der Brötchen ist da, so ist es gar. Der Bad ist schon nicht der Brötchen, das ist schon mal. Hat schon du Rabogana? Ja. Arim hat Barzen und Fels. In Maita Are wird andere auf die Schnee. Es ist der Chur, Stur geht nicht auf, nicht an Schnee. Weißt du, mein Kind, Tradition ist schon ein bisschen, Ամսատիվը չասեցինք։ Այո, այսօր երրորդ ամսվա։ Հա։ Պայծառ օրը։ Պայծառը, համաձայն եմ։ Անհամեմատ է դվա օրը, ինչ է։ Ինչքան է պլյուս 10, 12։ 12.6 է մեր ժամը։ 12.6։ Ժամը 5-ն է գիտենք, որտեղ բանկի վերջի հաճախորդն էինք, 5-ին հատվում էր ազի հասցրեցինք մեր գործարքը։ Ich habe einen Monat. Ich habe einen Monat. Ich habe einen Monat. Ich habe einen Monat. Ich Մարտի 8-ի համար պետք է էժան առնել։ Եկեք ձեզ էժան կշտեմ։ Այդ ստոր, այդ ուզ գանք։ Այդ ծաղիկները շատ են։ Եստեղ միշտ է շատ արել է, գիտես ես պիրիխովում։ Սիշում են դու մի անգամ եստեղից են ծաղիկ։ Ես էլ եմ միշտ է ծաղիկ։ Մի ամիս մնած է ծաղիկ։ Շնակացում։ Կարանագին։ Աննայի դե Ռաֆայել Աննայի աշակերտը։ Ուսերկուս կարանավիրուսից չեն վախենում, անդիրվում են։ Տազա զբաղմունքա, չէ՞, կարանավիրուսը, խոսալու նյութ։ Հա, իսկապես լավն են։ Ինեսան ոնց ասեց, արքայակակաչները։ Անայիտ ինձանից հեռու։ Համբիրվել ես, վիրուս ես, համբիրվել ես։ Այդ իմ ամենալավ աշակերտներից էր ես տղան։ Ոա, ամենալավ աշակերտը բա, ամենալավ գործի պետք է լինի, եթե արդարություն կա։ Ինքը հիմա բանակից եկել է, չորրորդ կուրսն ավարտել, մագիստրատուրա։ Հա, տենց լավ տղա է, հա։ Շատ լավ է։ Ուղղակի ստեղ փող աշխատում, հա։ Համ սովորում է, համ աղտանգն է, հա, ինձ տված վաճառողը։ Չի, չի։ Հա։ Բողք։ Ձեզ նորից ես վերականգնում ես, ես պատյեզդային վաճառքը։ Ես դեմ միշտ պատյեզդի վաճառքը։ Ես մարդիկ են փող աշխատում, ինչ է եղել։ Գիտես ինչ, լավագոն է, պանիր է, չկա, որ է պանիրի ուղի սարսապտում։ Մի երբ է անջատենք։ Այն խնդրեմ, նայի դատարկա տրանսպորտը։ Հաշը, հա, ես ժամի համար։ Ես ամարսուտ կան դատար, ես ավտոբուսները դատար։ Ավտոբուսները դատար։ Ավտոբուսները դատար։ Ավտոբուսները Որ ժողովուրդը պակասել է։ Չէ, դասում է մտածել է։ Ինստիտուտում ներումել է մտածել։ Հա։ Տենում ես անայդ ինստիտուտներում դրա համար մարդ։ Աջան։ Կոլեջներում բոլոր։ Կոլեջներ, դպրոցները ես մենակ դիզեի։ Չէ, բոլոր քրթական։ Հա։ Հա, շնորհակալություն ձեզ շատ։ Դե լավ մտենք այնտեղ, քեզ են մայթուն ինչ-որ բաներ պետք, չէ՞։ Հա։ Դե իջնենք անցնենք։ Ինչ անենք։
Են մայթում էին, չասեցիս, հիմա էլ մորացել էի, գիտես։ Հիշեցիս։ Այստեղ էլ է ինձ պետք, ես մի հատ այստեղ էլ մտնեմ։ Ահա, եթե ուսանողություն չկա, ամեն ինչ պարզ է։ Ես էլ մյուս Ստորգետնյան, տարբերությունը երկե մեծ է։ Ես գիտեք ուր է գնում, հա, շատ չնկար ենք, տես արդեն թույլ են տալի, առաջ չեն թրտելի նկարելի։ Ա, արդեն վաղուց են թույլ տալի։ Բեյսիկ ցենտր աստեղ։ Ա, բեյսիկա։ Իցանա հիշում է, ու այս տեղ զուրկարանքը պետք է հիշում անենց, ու դուրս է կրենք։ Հելի նույտեղը դուրս է կրենք, արդշին բանկի մոց։ Ես աստիճան է շատ են չէստեղ, Ավարտենք հաղորդումը, թե ավան ենք վարձանում մի թետև էլ ընդեր նկարեն։ Այս կարելի անկեցին նկարել։ Դելա, վենցտեղ ես չեմ նկարի, թարդ։ Չէ, լաբուդանի վրա եմ, այսենց հետակիր խանութ մտավանայի թե։ Ուտկայից հազիվ պրծանք, իմա գիպյուրը պտի հարցնեմ հայերեն ոնց է գեղեցկության սրա, իհարկե, կատնայի անայտ է շունքը, ոնց է արև սիրում, չէ, իս շուբան շատ լավա, իս կենթանի է, չէ, ինպես է, Եմ վերև է լահագին գրագետ սարկեց, ինչ ու բաչկա իրարկե, բայց ուները բանը, կարնիզը ընտես։ Եա, անայդ ես որոշել է վերջասում է։ Բասից իրավանք ենք նկարել է։ Ստեղ նկարել է որոշեցի վերջասում։ չենք եղը չէ ստեղ։ Ես վերջերս ճիշտ ասած մի հատ Բագրևան գնացինք այս մասով, դե չկա իր ես էլ առանձնատը մեր ստեղի, այն ռեստորանը որն է էր ստեղ մի անգամ որ հարսանիք եկանք։ Այդ ավելի հեռու էր, կինո թատրոնը որ կար այդ այդ կողմ էր, Էլ է զովքի ճանապարհով են, չէ թեքվում անայդ։ Կարծեմ, հա, այստեղից թեքվում ենք ես առաջի խաչմերուկից։ Հա, են էլ դպրոցը որտեղ։ Ես 35 տարի աշխատեցի։ Այդքան, հա։ Այո։ Ես աստեղից թեքվենք, են ասալակը նոր զովքի, բայց մենք նոր զովք չեն գնում։ Ուրիշ գործով ենք։ Մենք պետք է ձախտեք ենք, գործեմ չունտեղ։ Ես այգի ու մենք ահակին մանակել նշում ես։ Հա, այս այգին շատ սիրում է, եվ որ ծաղկում է, այդ խոտը, այդ շատ լավ տեղը։ Այդ խոտը, ավան արինչ, տաղամասը։ Ես ինչ են սարքես ենց պագացի։ Նորությունը։ Ստեղ է լանայի էլ ինչքոն նստորաններ։ Հա, ստեղ լավ է, միշտ բարի լաված է։ Բոլի մինի Մարկարյանը ես ռայոն է լայում։ Դրանք են դին։ Նայ ջան, մինչև դու գնացիր գործով, ես պարզեցի, ես շենքը հլը կարուցած չի,
պատուհանները դիֆտերով փագացու։ Ահա դիֆտեր, ես էլ ուզում ասի, ֆաներա։ Հա։ Ստեղակին լավ ռայոն է, հաճելի։ Մեծ Մոսկվայի բաներն է հիշացնում, չէ՞։ Ամառը այստեղ միշտ միջոցառումներ էր լինում, ես որ գալիս էի այստեղ, այստեղ երեխաներին միջոցառումներ էին կազմակերպում, դե ջուրը բասեինում միշտ եղել է, երեխեքը լողանում էին։ Ես, հիշա բասեին։ Այո, այո։ Հա, գրանքենդի կաստը։ Այո։ Շենքերի տեսքը իարկենաս քնթի է։ Դե հնացելա։ Մեծ ես մասերը լավն ես։ Հել ինչ կան նստարան անայտ, ես կան։ Ինչ? Նստարանների քանակ էլ են այն։ Ես հիշում եմ, որ տարոնի վաղ պատվիրում էին, սկսեցին գրել, որ ես ինչ հատանգ նստարաններ են, փողեր են լվանում, ես ինչ։ Դու գրեց, բայց փողեր են լված էլ։ Ինչ կան շներ են ինդեղ։ Ես երևի ինդեղ հավաքվում են ինդեղ, հա։ Չէ։ Շնատերերը։ Չէ, անկապ շներ են առանց տերերի։ Ոյ, ոյ, այդ վտանգավոր է։ Թե տերերով են, Վաշել, որակը լավ է շների։ Չէ, վտանգավոր է, Մոնտիկանը։ Ուվել, չես հասկանում, հարցակում են իրանք, շատ վտանգավոր են իրանք։ Ռուբենը վերջը մեր վրա է բերելու սախշներին։ Ես մարդիկ են մեղավոր, տես, իրանք են գազազացնում, իրար վրա են այդ շները։ Են թակարակ ժղայնանում են, որ Հանգստան ունեն անցավ, ոնց որ ժղայնությունը։ Ես ուշարձանը, արձանը տեսել ենք, ընտանիք, չէ կոչվում էր։ Չէ, մա, մենք ենթադրեցինք, կարծեմ ցուցանակ չկար ոչ մի։ Տես նստարանները քիչամ սեղան էլ կա, նայի կարաս նստես գործանես։ Լավ էլ է սեղանը, ես իմ որտեղից եմ բերեք ցետը։ Բայց հուշարձանը ոնց նկարենք շները, ամենալավ տեղը զբաղացրել են ցույց տալու։ Ես էլ առևտրի կենտրոնն է, չէ՞։ Հա։ Հա, ուրարտու է Էլիանա այդ, նայի։ Ուրարտու է։ Ես ուրարտում լավ լուրջ ցանցա։ Բայց ոչ մեկի վրա աշենիք չկա։ Նա չուրգանք ես հուշարձանը։ Մի արի, հուշարձանը ցույց տամ, սենց փոքր մի հատ երեխայա, մյուսը մոր գրկում է։ Են էլ պետք է, հա, մեկն էլ որ ուսերին է նստած, հա։ Լուսինա։ Քանի հատ երեխա է այս հուշարձանում, կարակ ասեք։ 4, ես գիտեմ 4 է, 3։ Ուրա 4, չէ, 3 է։ Մեկը գրկի, տղամարդու գրկին, մեկը մոր գրկի, մեկը 3 է, 3 է։ Չա, 3 են։ 3 են, 3։ Չա։ Նայ։ Իս ձերոտ քանի երեխա է։ Ձերոտ 2։ 2։ Իսկ որ դպրոցն եք ավարտել։ Ես Երևանում չեմ ավարտել։ Հա։ Թվա ձեր դեմքը ծանոթ է, մտածեցի։ Երբ եք եկել Երևան վերադարձել։ Չեն գրադարձել, եկել ենք Երևան, Հայաստանից ենք։ Հա, Հայաստանում եք ծնվել։ Այն պապան է։ Ալավերդի։ Մենակ ընդը պապան է, մաման։ Մաման։ Ձեզ լավոշ։ Երմն երկու է։ Շնորհակալ եք։ Ես ինչ որ ռազմորտեկ է անդեղ։ Գնացինք, լավ։ Նատ էլ այդ նոր ժովքի մոտ, հա, անդեղ էլ գործ կա։ Նատ ես ծառը նկարեմ, էլ մոտիկուս մեծ սիրում է։ Չի ուզում է մի քիչ բռնոցի։ Ե, հերույց ավելի սիրում ես։ Չի ուզում եմ ստեղ։ Ոչինչ։ Այսեն ընտանեկան այգի է։ Արդեն շների ժամն է։ Քսի լավ, քսի։ Դե բարձրանանք, մի հատ էլ մեքենայով, հա, նոր ժողովի մոտ բարձրանանք։ Հա։
պետք է չէ՞ քեզ ընդես բարձանալ։ Չէ, չենք եղել։ Ահա։ Փոխեցինք զոհքը։ Հեսա, այ նայեք։ Ես դիֆտերով ացած կա։ Ոչ չալինելու սա։ Այ չեմ անում։ Ընդեղ տաքսիստներ էին, բայց չհարցրեցի։ Հետաքրքիր չեն քաղաքը։ Արա իլի մատ են կոմից նկարենք, որտեղ մուտք քաղաքին հետաքրքիր էր, ես նայեցի։ Ինձ հին ոճով սարկած, հա։ Այն ժամանակվա քարով Երևանյան տուֆա։ Ճանաչես ինձ։ Ջրա հերացում է։ Այս ասենց է։ 500 դրամ։ Ինչ կլինի ռեստորան, այո, երևի։ Ահա, երևի ինչ որ օբյեկտ ասում։ 10 անգամ որի չիջես ռե։ Որտե՞ղ գրած, որ 10 անգամ չիջես։ Մասը։ 10 անգամ որ ջառնուղ չկա հաղորդել, բայց ի՞նչ է նա։ Պապամնում է, ո՞նց են պահ։ Երևի կարող է իմանալ, սա ի՞նչ է արնելու։ Հիմա այն է կապային չգիտեմ, այդ իսկ դա։ Չգիտեք ինչի՞։ Հակաուսուն սեփականը փառստեսը։ Հա, դե սեփականը փարզը։ Չէ, հնարավոր է ռեստորան։ Չէ, ես չէ, ինչ-որ փոքր։ Ռեստորան։ Մի խանութ ցան լավ։ Խոսքերը ваты չեն, չէ՞ իրանց։ Հա, լավն են, ինձ մետ հավասար իրանք պահպանեցին մակա։ Որակը։ Որակը, այո։ Երկու բան վերցնենք, չէ՞։ Այստե մեր։ Ինչպես դիքա։ Աշխաշելի այքին մեջ սրճարան կոր։ Գնացինք այս ռայոնից, այս շենքից, այս տաքսիստներից։ Հա, այս շենքը նոր էին կառուցում մենք, որովհետև գալիս էինք այստեղի զովքը։ Արմատուրաներ էին նոր, ապալուբկային խփել։ Ընդ մեծ կոմպլեքս են սարքել էլի։ Հա, շենքերի հավանար ինչ փողոց։ Են անդեղել նոր զովքն է, բա այդ Արարատ բանկը որտեղ է այդ։ Էս Արարատ բանկը։ Ահա, լավ, հիմա մնաց կանգնելու տեղ գտնենք։ Բայց ես բանկոմատ չեմ տեսնում էստեղ։ Դե որ բանկը կա, բանկոմատը կլինի, թե չէ։ Էս նոր զովքը էլի Ուրարտում։ Ուրարտում։ Ես ինչքան եմ ուտում։ Ապենիշ արդեն։ Քաղաքը Ուրարտում։ Հա, այսինքն լավ զարգացած։ Դե այդ կար։ Այս անոր շին։ Նոր են կառուցել ֆիլիսոփտիկա։ Եկնանք դեպի բանկ։ Ինչի՞ դա դիտա գիտես։ Ժամանակին ինձ հարազատ էր այս ռայոնը, չէ՞ որ գալիս են կամ ինքիրակի, իսկ հիմա շաբաթ կամ ինքիրակի։ Հիմա լրիվ օտարա դարը։ Դեպա դրսում ապրողների վիճակը պատկերացնում ես։ Պատկերացնում։ Ամբողջ քաղաքն է իրանց համար տենց։ Մենք մի հատ փողոցը։ Մայրամուտին սենց հասանք։ Մայրամուտը մետաղի մեջ։ Բաբաջանյան փողոց ու այնտեղ Բաբաջանյանի արձանն է։ Մի անգամ նայել եմ։ Լավ գնանք, հեռու չի, մի հատ մոտենանք, այնտեղ հրաժեշտ ենք տալու։ Մոտենանք։ Դեմ չեմ։ Այստեղ էլի բեյսիկ ցենտրը։ Առաջի բեյսիկը էստեղ բացվեց։ Աշխարհում։ Չէ, մեր Երևան քաղաքը։ Սա չինական, հա, նայեք։ Բեյսիկը։ Չեմ մտածել ինչական, բայց վախանում չէ ժամանակին։ Բայց ես կողքնը լա էս կոշիկները բեյսիկ։ Սա էլ բանն է։ Բատա։ Բատա, հա։ Առաջվա ցեբոն։ Բատա։ Հա, բայց ուրա դրա չի ոչ մտած։ Կարող է փոխել են։ Ընդեղ ի՞նչ է, գորիս։ Հա, գոշկայինը տենում եմ, բայց բատա գրած չի։ Լավ, չիմացանք կարգին, գիտենք որ կոշիկա ատող։
Ստեղից հլը որ Ահագին լավ տեսք ունի, հանգիստ, նստած, գեներալը։ Ինչ սիրուն է, չէ ես ծիտիկը միշտ երկում, գարնանային երկը սկսվեց։ Ես պետքեն անովի ձենը թողմամ, արդյոքի կրսի։ Տեսքից այդքան սիրուն չի, բայց իր երկը ամենագեղեցիկն է։ Այստեղից նայեք Ահագին ինչ-որ։ Հա, այստեղ լավը չի, դիսպրոպորցիալ է, այլ ինչ-որ մի ձևի։ Ընդ որում այստեղ է դրած, որ ներքևից է նայվելու, էլի։ Ավելի, հա, ավելի բակ է, էլի, դիսպրոպորցիան ավելի ձև ազգացում։ Դեն սենց արել այդնի չի։ Այս մերի մեսը շինիկից է։ Նմանա չէ։ Հա, հա, գույնն էլ անույնը։ Մարշալ Համազաս Բաբաջանյան։ Կարծում ես սենց մարդ է եղել ամենից։ Ես էլ Սևանի տեսքով պապաները չէր բարձրացնում, ի՞նչ էր անելու օրինակ։ Այստեղ ինչու մի հատ նշան էր ու մի հատ պատմություն էր կապված էս աթոռի ու նշանի հետ, բայց ես ոչինչ արդեն չեմ հիշում, թող մեր վիկիպեդիանայողները մեզ հիշացնեն։ Ինչ նշան էր։ Այս այս գրվածը։ Երևի է։ Այստեղ ոչ Բաբաջանյան է գրած։ Չէ, այստեղ ուրիշ բան է գրած։ Ես ոչ Բաբաջանյան։ Հիտլեր, Հիտլեր, ես քո մերը, Հիտլեր, քո մերը, հետ ինքն է ասը։ Չգիտեմ, ես բաբշի չեմ հիշում այդ պատմությունը։ Ես ես չէ հիշում, հետ ինչ էլ ես հիշում, անայց։ Հիշում եմ, որ մեր ոնք էին էլի գրում։ Հա։ Դա։ Հետաքիր էր։ Դե լավ, Հրաժեշտան։ Հաստը հիշում եմ, բայց պատմությունը չեմ հիշում։ Լավ մնաք։ Տեսցուն ձեզ։ Տեսցուն ձեզ։ Thank you.